Ողջույն ու շնորհակալություն, որ վերադարձալի։ Դու ես եմ Մեդիանալիքում ես, որտեղ կսովորես ամեն ինչ վիդեոբլոգինգի մասին։ Այնպես որ բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակը մեր հետաքրքիր դասերը բաց թողնելու համար։ Ողջույն ու բարի կարողություն։ Ինչպես կապ ստացել ես այս վիդեո առանձնացան։ Այսօր խոսենք մի շատ կարևոր թեմա։ Ես մտածում եմ թե ովքեր են իմ լսարանը։ Դե լավ, հավատում եմ, որ նախորդ վիդեոների հանձնարարություններն արել ես, ինչը նշանակում է, որ ժամանակն է քեզ համար ալիք բացելու։ Նախարի հասկանանք, թե ինչ անունով ես գրանցված լինելու։ Իհարկե կարող ես քեզ համար նիքնեյմ կամ հայերեն ասած կեղծանուն մտածել, սակայն պետք է վստահ լինես, որ այն հիշվող է, տպավորվող, ասոցացվում է քեզ հետ եւ դրանով հեշտ կլինի քեզ փնտրել YouTube-ում։ Հասկացանք, չէ՞, որ ներքևի գծիկ աստղիկի emoji FK1543 ներքևի գծիկը այնքան էլ լավ անուն չէ YouTube-ի համար։ Եթե չունես նիքնեյմ, որով ուզում ես ներկայանալ կամ չունես պատճառներ անունը թաքցնելու, ապա ես քեզ միանշանակ խորհուրդ եմ տալիս YouTube-ում գրանցվել հենց քո անուն ազգանունով։ Սա ոչ միայն կօգնի մարդկանց հեշտությամբ գտնել քեզ նաև YouTube-ից դուրս, այլև կդառնա քո անձնական բրենդի մի մասը ու հեշտ մտապահպող կլինի։ Իհարկե, եթե ունես շատ տարածված անուն ազգանուն, սա կարող է խանգարող հանգամանք դառնալ, սակայն սա նույնպես ունի լուծում։ Պարզապես դարձի լավագույն, օրինակ Գրիգոր Գրիգորյանը YouTube-ում եւ քեզ էլ ոչ ոքի հետ չեն շփոթի։ YouTube-ը ալիք բացելու համար նախ պետք է ունենաս Google account։ Այստեղ ամեն ինչ շատ պարզ է։ Համապատասխան դաշտում լրացնում ես անուն ազգանունդ եւ մնացած անձնական տվյալներդ։ Այս հատվածում սեղմում ենք վերևի անկյունի այս կոճակը, այնուհետև ստեղծել ալիք, սկսել։ Ինչպես տեսնում եք, այստեղ YouTube-ը ձեզ տալիս է ընտրելու հնարավորություն։ Կամ ալիքը ստեղծել այն անունով, որով ստեղծված է ձեր ընդհանուր Google account-ը, կամ առանձին անուն ընտրել հատուկ YouTube-ի համար։ Այստեղ կարող ես գրել անունդ, ինչպես նաև մի քանի բառով պատմել ալիքիդ մասին։ Հասանք եւս մի շատ կարևոր մասի՝ ալիքի ձևավորումը։ Որոշիր եւ նախորոք պատրաստիր քո cover photo-ն, այսպես ասած, ավլոշկան։ Ցանկալի է, որ այն ոչ միայն գեղեցիկ լինի, այլև ինչ-որ բան ասի քո ու քո ալիքի մասին։ Որպես գլխավոր նկար խորհուրդ եմ տալիս ընտրել քո լավագույն լուսանկարներից մեկը։ Ցանկալի է, որ ընտրես նկար, որտեղ դեմքդ խոշոր պլանով է, քանի որ ապացուցված է, որ YouTube-ում մարդիկ սիրում են քլիք անել այնտեղ, որտեղ երևում է դեմք։ Ալիքում կգտնես նաև playlist-ներ, ալիքներ եւ community բաժինները։ Playlist-ները կամ հայերեն ասած տեսաշարքերը կօգնեն, որպեսզի տարբերակես վիդեոներդ եւ առանձնացնես դրանք դասակարգես ըստ թեմայի կամ ձևաչափի։ Playlist-ներն էլ ավելի գեղեցիկ դարձնելու համար կարող ես դրանցից յուրաքանչյուրի համար ստեղծել առանձին ոճ ու thumbnail-ները, այսինքն վիդեոների գլխավոր նկարները ստեղծել այդ ոճով։ Ըստ թեմաների, ոճերի, վերնագրերի առանձնացված վիդեոները ոչ միայն ավելի գեղեցիկ ու կոկիկ են դարձնում ալիքը, այլև թույլ են տալիս այցելուներին ավելի հեշտությամբ գտնել իրենց պետք եղած վիդեոները։ Եթե ինչ-որ պատճառով որոշել ես երկրորդ ալիք բացել կամ պարզապես ուզում ես լսարանի հետ կիսվել քո սիրելի ալիքներով, կարող ես դրան կցել քո ալիքին։ Այ այսպես։ Community բաժինը քեզ ցույց կտա օգտվել YouTube-ի համեմատաբար նոր ֆունկցիաներից, օրինակ հրապարակել լուսանկարներ կամ նույնիսկ գրել ստատուսներ։ Այս հնարավորությունները կարող ես օգտագործել ոչ միայն ալիքդ ակտիվ պահելու, այլև օրինակ քո նոր վիդեոները անոնսելու նպատակով։ Դե ինչ մնում է ներբեռնել քո առաջին վիդեոն, բայց ոչ այդ քեզ հանձնարարություն։ Որոշիր ալիքի տանունը, պատրաստիր քեզ համար առաջին վիդեոյի thumbnail, այսինքն գլխավոր լուսանկար, ինչպես նաև որոշիր վիդեոյի վերնագիրը։ Կարող ես օգտվել Photoshop-ից, Canva-ի նման կայքերից, PicsArt-ի նման հավելվածներից կամ այլ ծրագրերից։ Մի խոսքով արա այնպես, որ ալիքդ հենց առաջին հայացքից պատմի քո մասին։ Ավարտելուց հետո այս վիդեոյի մեկնաբանություն թող, որպեսզի մենք նույնպես կարողանանք այցելել քո ալիք ու գնահատել քո աշխատանքը։ Այսքանը, կհանդիպենք։